Դե ի՞նչ։ Ամենապատասխանատու պահը մոտենում է մի քանի րոպեներ, մի քանի վայրկյաններ մնացին, որպեսզի մենք իմանանք, թե ով է հաղթել այս նախագծում։ Այս ծրարի մեջ գրված է հաղթողի անունը։ Ով որ հաղթի, կստանա մրցանակը, որը մի քիչ առաջ մենք ներկայացրեցինք արդեն։ Ես կխնդրեի, որպեսզի Գևորգը եւ Հարութը գային կանգնեն իմ կողքին։ Ծափարենք նրանց։ Այո, պատասխանատու մի պահ։ Եվ այսպես, Գևորգ Կարապետյան թե Հարություն Չկոլյան։ 4 ամիս շարունակ։ Տևած այս նախագիծը եւ այսօր օգոստոսի 8-ին մենք պետք է իմանանք, թե ով է հաղթել այս նախագծում։ Ով կվերցնի այդ մրցանակը։ Պատասխանատու մի պահ։ Հարվածներ, հարվածներ եմ ուզում ես։ Գգգգգմպ եմ ուզում ես։ Եվ այսպես։ Շնորհակալություն։ Ես չեմ կարող վերցնել ինձ վրա այսպիսի մեծ պատասխանատվություն եւ հայտարել։ Երբ որ դալիճում նստած է մայեստրո Ջիվան Գասպարյանը։ Այո, ես վարեցի այս նախագիծը, բայց ինձ թվում է սա պետք է ես չանեմ։ Կխնդրեմ մայեստրո, որպեսզի բարձանակվեմ, ինչպես նաեւ գեղարվեստական ղեկավար եւ պրոդյուսեր Կարեն Գևորքյանին կխնդրեմ, որպեսզի բարձանակվեմ եւ դուք հանձնեք մրցանակը եւ ասեք հաղթողի անունը։ Այսպես, ես այժմ կբերեմ բարձրախոսը, խնդրեմ, սա ծրարը, ձեզ, ես կվերցնեմ նաև մրցանակը ինձ հետ, և կտանեմ տուն, խնդրեմ, սա բարձրախոսը. Դուք պիտի կարդականուն ազգանունը, ես չափազանց հուզված եմ, և այս գործը ես չեմ անի, որովհետև ինձ համար, Եվ Հարություն Չկոլյանը անկեղծ եմ ասում, եւ Գևորգ Կարապետյանը նույն հարթության վրա են, ինչպես նաեւ մեր մյուս բոլոր երաժիշները, անկեղծ եմ ասում, այս գործը դու արավարտե ջան։ Ասեմ, ուրեմն ով որ հաղթեց, ես մի գործիկ, որը նվագել եմ 30 տարի, պետք է նվիրեմ իրան։ Բայց հատուկ փայտից պատրաստված եւ հրաշալի ծիրանափող է։ Հիմա գնանք, թե ով հաղթե։ Իհարկե սրա մեջ ոչ մեկս գաղափար չունենք, թե ով ագրե, ով հաղթե։ Ժողովուրդը իրա թեկնածությունը տվել է, ումը որ ուզեցել է, նա շատ աչքով կհավաքի երևի, բայց հիմա կիմանանք։ Եվ այսպես պատմական պա կարելի ասել։ Մի հատ բոլորդ հետ։ Եվ հաղթող է ճանաչվում դուդուկի նորընտրյալները նախագծում։ Գևորգ Կարապետյան։